Արցախի Հանրապետության նախագահի հրամանագրերը պարգևատրելու մասին։ Արցախի պետականության կայացման գործում ունեցած բացառիկ ծառայության համար հանձնելով ոսկի արծիվ շքանշան։ Երկուհազարտասնվեց թվականի ապրիլին հակառակորդի սանձազերծած լայնածավալ ռազմական գործողությունների ընթացքում Արցախի Հանրապետության պետական սահմանը պաշտպանելիս ցուցաբերած բացառիկ քաջության ու արիության համար եւ Արցախի Հանրապետության հռչակման 29-րդ տարի դարձի կապակցությամբ Արցախի Հանրապետության պաշտպանության բանակի համար 49971 զորամասի 4-րդ ռազմական վաշտի հրամանատար Կապիտան Արմենակ Մերսի Ուրֆանյանին հետմահու շնորհել Արցախի հերոս բարձր Արցախյան պատերազմի ժամանակ կապի համակարգի արդիականացման առաջնագծում զինծառայողների անվտանգ ծառայության կազմակերպման գործում ունեցած ավանդի ինչպես նաև ռազմա արդյունաբերության բնագավառում ծառայությունների համար եւ Արցախի Հանրապետության հռչակման 29-րդ տարեդարձի կապակցությամբ Պես հերուստանգերության տնորեն Պահեստազորի ենթասպա Վահրամ Միքայելի Թամրազյանին պարգևատրել մարտական խաչ առաջի աստիճանի շքանշանով։ Արցախի Հանրապետության նախագահ Արայիկ Հարությունյան Հայաստանի Հանրապետության մեծարգո վարչապետ Արտուր Մկրտչյանի եւ Արմենակ Ուրֆանյանի ընտանիքի հարգարժան անդամներ, հարգելի ներկաներ։ Այսօր կարևոր ու խորհրդանշական օր է մեր ժողովրդի կյանքում։ Եվ կրկնակի կարևոր ու խորհրդանշական ինձ համար, որպես Արցախի Հանրապետության նախագահի։ Դեռևս ապրիլի 14-ին նախագահական ընտրությունների օրը քվեարկության գնալուց առաջ ես այցելեցի Արցախյան ազգային ազատագրական շարժման անուկուն մարտիկ, քաղաքական ու պետական գործիչ, Լեռնային Ղարաբաղի Գերագույն խորհրդի առաջին նախագահ Արտուր Մկրտչյանի շիրիմին։ Եվ որպես յուրօրինակ երթում խոստացա ընտրվելու դեպքում անել առավելագույնը նրա կիսա թողած գործը շարունակելու եւ նրա վեր գաղափարները կյանքի կոչելու նրա եւ մեր բոլորիս երազած հայրենիքը կերտելու համար։ Դա երթում էր ինչպես Արտուր Մկրտչյանի, այնպես էլ հայրենիքի համար իրենց կյանքը զոհաբերած մեր բոլոր քաջորդիների հիշատակի առջև։ Մեր ժողովրդի համար ճակատագրական ու վճռորոշ պահին նրանք ստանձնեցին հսկայական պատասխանատվություն, կանգնելով պետության կառուցման և պաշտպանության առանձնագծում, քաշգիտակցելով, որ զոհասեղանին դրված է ամենաթանկը սեփական կյանքը։ Հարգելի բարեկամներ, օգոստոսի 27-ին ես ստորագրել եմ հրամանագիր Արտուր Մկրտչյանին եւ Արցախի Հանրապետության Պաշտպանության բանակի Ն զորամասի 4-րդ հրաձգային վաշտի հրամանատար կապիտան Արմենակ Ուրֆանյանին հետ Մահեստազորի ենթասպա Վահրամ Թամրազյանին եւ հայրենիքին մատուցած նշանակալի ծառայությունների համար Սփյուռքահայ հրամանատար Հովսեփ Հովսեփյանին մարտական խաչ առաջին աստիճանի շքանշանով պարգևատրելու մասին։ Կարծում եմ այս պարգևատրումը խորհրդանշական է նաև այն իմաստով, որ իր մեջ յուրահատուկ կերպով ամփոփում է հայրենիք, այսինքն Արցախ, Հայաստան եւ Սփյուռք անխախտ եւ ամուր կապը։ Մենք խախտել ենք այդ միասնականության շնորհիվ։ Եվ պատահական չէ, որ այս հրամանագրերը ես ստորագրել եմ Արցախի Հանրապետության հռչակման հերթական տարեդարձի կապակցությամբ, որովհետեւ հայրենիքի մատուցած նրանց ծառայությունները բացառիկ են եւ արժանի բարձր գնահատանքի։
Այսօր մենք մեր խոնարհումն ենք բերում մեր ժողովրդի հերոս զավակներին։ Նրանք միշտ մեզ հետ են եւ առաջնորդում են մեզ մեր բոլոր ձեռնարկումներում։ Նրանց ապրած կյանքն ու սխրանքը հայնասիրության ու ազնվության վառ օրինակ են եւ լավագույն դաս հետագա սերունդների համար։ Մենք խոնարհումն ենք բերում նաեւ մեր հերոսների ծնողներին ու հարազատներին, որ դաստիարակել են հայրենիքի նվիրյալներ։ Վստահ եղեք, պետությունը միշտ ձեզ հետ է եւ ձեր կողքին։ Մեր խոնարհումը բոլոր նրանց, ովքեր այսօր էլ շարունակում են իրենց անգնահատելի ներդրումը ունենալ Արցախի զարգացման ու զորացման գործում։ Շնորհակալություն ձեզ բոլորիդ։ Եվ քանի որ պարգևատրման այս հրաշալի առողջությունը տեղի ունենում մեր կարևորագույն պետական տոնի Արցախի Հանրապետության օրվա նախաշեմին, իմ շնորհակալությունը հայտնել Հայաստանի Հանրապետության վարչապետին, ես երեկ մասնակցել եմ Հայաստանի Հանրապետության Սարդարապատում տեղի ունեցած պետական միջոցառմանը, որտեղ պարգևատրվել են հերոսի կոչմամբ Մարտական Խաչ առաջին երկրորդ Աստիճանի արիության մեդալներով մեր բազմաթիվ հայրենակիցներ, ովքեր շարունակում են իրենց ծառայությունը հայրենիքին։ Աննախադեպ օրեր, աննախադեպ ապրումներ եմ ունեցել եւ ուզում եմ, որ շարունակական լինի։ Իհարկե տա Աստված, որ պատերազմում հաղթանակներ չլինեն, այսինքն չլինի պատերազմ, բայց հաղթանակները լինեն ամենօրյա եւ ամեն բնակավարում։ Շնորհավորում եմ բոլորիս անկախության եւ պարգեւատրվածների մանավանդ։ Եվ նաեւ խնդրում եմ, պարոն վարչապետ, երկու խոսք եթե հնարավոր է։ Քան Արցախի կառավարության ազգային ժողովի եւ Հայաստանի Հանրապետության կառավարության հարգելի անդամներ, շատ հուզիչ եւ կարեւոր միջոցառում է եւ կարծում եմ, որ նրա ամենակարևոր սիմվոլը եւ խորհուրդը այն է, որ մենք մեր պատմությունը չենք մոռանում։ Մենք իհարկե ամեն օր, ամեն ժամ նայում ենք ապագային, բայց այդ ապագան ճիշտ կառուցելու համար պետք է ճիշտ գնահատել նաեւ անցյալը։ Շատ խորհրդանշական է, որ այսօր պարգևատրվում են Արցախի հերոսի կոչմամբ մեր ազատամարտի առաջին սերնդի ներկայացուցիչ անցյալի եւ ներկայի իրենց ծառայությունների համար։ Սա իսկապես շատ կարևոր խորհուրդ է եւ կարծում եմ այսօրվա միջոցառումը ձայնակցում եւ ներդաշնակվում է երեք Սարդարապատում տեղի ունեցած միջոցառման հետ, ընդ որում դուք ասցիք, մենք ասում ենք, որ Սարդարապատը շատ սիմվոլիկ տեղ է մեր ժողովրդի պատմության համար, մեր ազատամարտի պատմության համար, բայց Ստեփանակերտը պակաս սիմվոլիկ տեղ չէ, եւ այստեղ էլ մենք ունենք խորհուրդ առաջին հանրապետության մեր ժամանակների հիմնադրման հիմքում դրված իրադարձություն Սարդարապատ եւ երրորդ հանրապետության ձևավորման եւ ազատ Արցախի, անկախ Արցախի ձևավորման, ահա այս ամբողջություն, այս սիմվոլը, որը չափազանց կարևոր է, ընդհանրապես միտքը, մտայնությունը ընկալումը շատ կարևոր է, եւ ելի ուզում եմ ընդգծել, որ վերջերս մենք ազգային մենք պիտի գնահատենք մեր արժեքները, պիտի գնահատենք անցյալի մեր արժեքները, պիտի գնահատենք մեր նոր եւ նորագույն պատմության արժեքները, եւ կարծում եմ, որ այո, երեք Հայաստանի ազգային հերոսի կոչում ստացած Ռուբեն Սանամյանը, երեկ ինչպես առիթ ունեցա ասելու, սիմվոլն է մեր մյուս պարգևատրվածները, սիմվոլն իրեն ծառայության։ Հայաստանի ազգային հերոսը երեկ պարգևատրվել է եւ այսօր կապիտան Սանամյանը կատարում է իր պարտքը հայրենիքի պաշտպանության գործում։ Սա
նոր սիմվոլ է, սա նոր ճանապարհ է, սա նոր ընկալում է, բայց որը փառաբանում է, արժևորում է անցյալի մեր հերոսներին, որովհետև ես համոզված եմ, որ այսօր մարտի գնացող եւ սխրանքներ կատարող մեր տղաները, մեր զինվորները, մեր սպաները, գեներալները իրենց աչքի առաջ ունեն անցյալի հերոսներին։ Եվ սա մի ամբողջական գործ է, մի ամբողջական անելիք, եւ մենք այս գործը պիտի անենք միասին։ Եվ այս գործից ամենևին էլ Մեծարգո պարոն վարչապետ Հայաստանի Հանրապետության, Մեծարգո նախագահ Արցախի Հանրապետության, սիրելի իշխանավորներ, սիրելի հայրենակիցներ եւ սիրելի հարազատներ, մեր հերոսների, ես երկու օրա որ մենք վերապրում ենք յուրատուկ օրեր, որտեղ մեր իշխանությունը, պետությունը ժողովրդի անունը ինչ գնահատում է մեր ազգի նվիրյալներին, մեր սխրագործողներին, մեր հերոսներին, եւ դա շատ լավ է։ Եկեղեցու հայրերը մի սքանչելի խոսք ունեն ասելու. Օրդնությամբ եղիցի հիշատակն արդարոց, մեր բոլոր հերոսները արդարության համար են պայքարում մինչև այսօր, պատմական անարդար որոշումների համար։ Ես որպես հոգևորական եւ առաջի հերթին որպես հայ այս ամենը շատ եմ գնահատում, ուրախ եմ, եւ պիտի ասեմ մեկ բան։ Այսօր մեր խնդիրը մեկն է, մեր հայրենիքի ոչ կյանք, ոչ մշակույթ, ոչ գիտություն, ոչ հավատք, ոչ մի բան։ Եվ ես ուրախ եմ, որ մեր ընտանիքներում մինչև այսօր էլ հերոսներ են դաստիարակում։ Ինչին լավագույն վառ ապացույցը, թե մեր ապրելյան պատերազմի հերոսներն են, թե Թավուշյան դեպքերի հերոսներն են, թող Աստված օրհնի մեր հայրենիքը, մեր ժողովուրդը, այս սքանչելի ժողովուրդը եւ մեր բանակը, որը մեր խաղության երաշխավորն է։ Շնորհավորում եմ ձեզ բոլորիդ եւ մեզ բոլորիս։ Ամեն։ Thank you.